Ազգային ժողովի մեծարգո նախագահող, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում կրթության մասին օրենքում լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Ըստ էության օրենքի նախագիծը միտված է հետևյալին. Այս պայդրությամբ հանրակրթության իրավունք ունեն մինչև 19 տարեկան անձինք, եթե իհարկե նրանք այդ իրավունքը չեն իրականացրել ավելի վաղ։ Այս պայդրությամբ քրեակատարողական հիմնարկում ունենք շուրջ 300 դատապարտյալներ, որոնք ըստ էության չունեն հանրակրթության բավարար ցենզ, այսինքն ունեն 9-րդ դասարանի ատեստատ կամ 12-րդ դասարանի ատեստատ, եւ հետեւաբար այս առումով մենք ունենք մի շարք խնդիրներ, որոնք արձանագրել ենք մեր մոնիտորինգի արդյունքներով։ Նախ առաջինը, բնականաբար, եթե չունի անձը ատեստատ 9-րդ 12-րդ դասարանի, բնական է, որ ավելի բարձր ցենզի կրթության հավակնելու հնարավորություն չի ունենա, իդեմս բարձրագույն ուսումնական հաստատությունում կրթություն ստանալու։ Հաջորդ կարևոր խնդիրն այն է, որ մենք արձանագրել ենք, վերաբերում է նրան, որ չունենալով համապատասխան կրթական անցենց անձը ըստ էության չի կարողանում հավակնել նաև ունենալու աշխատաշուկայում պահանջարկ վայելող համապատասխան աշխատանք։ Եվ ըստ էության այստեղ շատ ռիսկային իրավիճակի տակ է դրվում վերասոցիալականացման հիմնական կարևոր բաղադրիչներից մեկը, այն է աշխատանքը։ Եվ այս առումով պետք է նաև նշեմ, որ երրորդ կարևոր նաև խնդիրն այն է, որ արձանագրել ենք, վերաբերում է նրան, որ մեր քրեակատարողական հիմնարկի աշխատակիցները, հաշվի առնելով այն հանգամանքը, որ շփվում են ըստ էության ոչ բավարար կրթական ցենզ ունեցող անձի հետ, շատ ավելի դժվար է լինում նրանց հետ տանել անհրաժեշտ սոցիալ-հոգեբանական աշխատանքներ, իրավական աշխատանքներ եւ այլ աշխատանքներ, որովհետեւ գործ ունենք ոչ բավարար կրթական ցենզ ունեցող անձի հետ։ Եվ այստեղ շատ ավելի մեծ ջանք է պահանջում, եւ հարցական է, արդյոք այդ ջանքը ներդրված ըստ էության արդարացված է լինելու հետագայում, թե ոչ։ Ըստ այդմ կառավարության առաջարկը հետևյալն է՝ դատապարտյալների վրա չտարածել մինչև 19 տարվա կրթության մասին օրենքում նախատեսված ցենզը եւ հնարավորություն տալ, օրինակ, 25 տարեկան դատապարտյալին կամ 30 տարեկան դատապարտյալին կամ նաեւ 40 տարեկան դատապարտյալին ստանալ հանրակրթություն եւ ունենալ 9-րդ կամ 12-րդ դասարանի ատեստատներ, որը հնարավորություն կտա արդեն հաղթարել այն բոլոր խնդիրները, որոնք որ ես մատնանշեցի արդեն իսկ։ Պետք է նշեմ, որ օրենքը ըստ էության հաշվի առնելով այն, որ մենք պետական իրական հնարավորությունները եւս պետք է հաշվի առնենք եւ հասկանանք, թե պետական ներուժը ինչ ուղղությամբ ենք ավելի արդյունավետ կերպով ուղղում, օրենքը նախատեսում է, որ այս կարգավորումը տարածվում է այն դատապարտյալների վրա, ում պատժից ազատման ժամկետի լրանալուն կրթության իրավունքի իրացման վերաբերյալ գրավոր դիմում ներկայացնելու պայն մնացել է 1 տարուց ավելի, այսինքն այն դատապարտյալները կհավակնեն դառնալ օրենքի շահառու, ովքեր դեռևս 1 տարի, 1 տարուց կամ ավելի ունեն պատժի կրման ժամկետ։ Բնականաբար կարող է հարց առաջանալ, թե ինչու կալանավորված անձիկ այս նախագծի շահառու չեն, այն պարզ պատճառով պատասխանը հետևյալն է, որ կան շատ ու շատ կալանավորներ, որոնք օրինակ 2 ամսից հետո լքում են քրեակատարողական հիմնարկը կամ 4 կամ 6 ամիս հետո, այսինքն կայուն ժամանակահատվածը, որը հնարավոր կլինի հաշվարկել, թե տվյալ կալանավորված անձը ինչ ժամկետով է գտնվելու քրեակատարողական հիմնարկում, հնարավոր չէ։ Հետևապես պետությունը ցանկանում է ռեսուրս ուղղել միայն այն դեպքերի վրա, երբ որ իրոք հետագայում կգնահատենք, որ այս ներուժի կիրառումը արդարացված է։ Բնականաբար կարող է նաև հարց առաջանալ, թե ինչպես կարող ենք մինչև 19 տարեկան հանրակրթություն պրոցեսը պրոյեկտել եւ իրականացնել 25 կամ 35 տարեկան անձանց նկատմամբ, որովհետեւ պարահոգեբանական այլ գիտակցությունների առումով տարբեր ըստ էության հարթություններով գտնվող անձանց հետ ենք մենք ըստ էության գործ ունենալու։ Պետք է նշեմ, որ այս դեպքում խտացված ուսումնական ծրագիրն է գործելու 19 տարեկանից բարձր անձանց համար, կրթությունն իրականացվելու է ինչպես առկա տարբերակով, այսինքն դասախոսական մակարդակով, այնպես էլ հեռավար տարբերակով, հիբրիդային եղանակով ենք այսինքն իրականացնելու, կառանձնացնենք բոլոր այն առարկաները, որոնք հնարավոր է հեռավար տարբերակով մատուցել դատապարտյալներին, որպեսզի նաև ռեսուրսի խնայողության տեսանկյունից ունենանք որոշակի արձանագրումներ, և այն առարկաները, որոնք ըստ էության դեմարդեմ ձևաչափով դասավանդման կարիք կունենան, այդպես կիրականացնենք։ Անհատական ուսումնական պլաններ են գծվելու յուրաքանչյուր դատապարտյալի համար, որպեսզի հստակ կարողանանք գնահատել տվյալ դատապարտյալի կարիքը, և ըստ այդմ ճիշտ թիրախավորված անհատական ուսումնական պլան կազմվի։ Պետք է նաև նշեմ, որ օրենքն ուժի մեջ է մտնում 2022 թվականի օգոստոսի 1-ից, նախագծային առաջարկն այդ է, որպեսզի սեպտեմբերից արդեն դատապարտյալները կարողանան ուսումնական տարվա սկզբից հնարավորություն ունենալ դիմելու եւ արդեն հավակնելու կրթական պրոցեսի մասը։ Թերևս այսքանը, հարցերի դեպքում սիրով պատրաստ եմ պատասխանել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, հարցերի համար հարցակրում։
Alhas Khazaryan, ametsek. Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, իրականում շատ ողջունելի նախագիծ եք ներկայացնում, սակայն նախագծի կրթության իրացման որակի մասին եմ ուզում հետաքրքրվել, արդյոք հանրակրթության հիմնական ծրագրով նախատեսված բոլոր առարկաներն են դասավանդվում և առկա են արդյոք համապատասխան մասնագետները։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, շատ կարևոր հարցադրման համար, որովհետև օրենք նստեության ընդհանրական հնարավորությունն է ձևակերպում, բայց թե ինչ մեթոդաբանությամբ ենք աշխատելու, դա եւս շատ կարևոր է, հաշվի առնելով որ 19 տարեկանից բարձր անձանց հետ ենք շփվելու։ Ունենք մասնագիտացված պետական ոչ առևտրային կազմակերպություն, այս պահին նախարարության ենթակայության ներքո գտնվող իրավական կրթության եւ վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ը, որը 2019 թվականից արդեն իսկ իրականացնում է մինչեւ 19 տարեկան մեր դատապարտյալների հանրակրթությունը եւ նաեւ կանանավորված անձանց հանրակրթությունը։ Այսինքն ՊՈԱԿ-ը 19 թվականից սկսած կարողացել է արդեն մասնագիտանալ այս պրոցեսի մեջ եւ կկարողանա նաեւ ստանձնել 19 տարեկանից բարձր անձանց ուսումնառության պրոցեսը։ Բնականաբար մրցութային հիմունքներով են դասախոսական անձնակազմը ներգրավում եւ պարբերաբար ցանկանում ենք ներգրավել ավելի որակյալ կադրեր, որոնք իրապես կկարողանան ճիշտ եւ գրագետ ձեւով մատուցել այն բոլոր հանրակրթական առարկաները, որոնք կարիք կլինի համապատասխան ատեստատ ստանալու համար։ Արձագանք Չունեք Տիկին Ղազարյան, հաջորդ հարցը Սերգեյ Բագրատյան, ամեցեք։ Շնորհակալություն, Տիկին Սարգսյան, դուք նշեցիք, որ ներկայումս այս պահին ունենք 300 դատապարտյալներ, որոնք չունեն 9-րդ կամ 12-րդ դասարանի ատեստատներ։ Ես ուզում եմ հասկանալ, օրենքը պարտադիր է, թե կամ ընտրական, այսինքն կարող են իրենք ընտրել, թե պարտադիր ուսուցման պետք է այդ ուսուցումը անցնեն, և երկրորդը, ենթադրում եմ, որ կամավոր կարգով է, եթե կամավոր է ուսումնասիրություն ունենք, թե այս 300 դատապարտյալից քանիսն են ցանկանում այդ պրոցես, ուսումնական պրոցես կազմակերպել և ստանալ ատեստատներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Առաջին հարցին անդրադառնամ, տեսեք, եթե նաև դուրս գանք ընդհանուր այս նախագծից եւ ազգային կրթական համակարգի քաղաքականությունը նայենք, 19 տարեկանից բարձր անձի կստեյության էքստերն տարբերակով հնարավորություն ունեն հանձնել համապատասխան քննությունները եւ ստանալ ատեստատ։ Նույն ձևաչափը ստեյության մենք նախատեսում ենք նախագծում։ Կամ արտահայտության հենքով է, որ դատապարտյալը կարող է դիմում ներկայացնել եւ ըստ այդմ հանձնել համապատասխան քննությունները։ Նախագծի առանձնահատկությունն այն է, որ պետությունը լրացուցիչ ջանք է գործադրելու այս տեսանկյունից, օգնելու դատապարտյալին պատրաստվելու այդ քննություններին, բայց պարտադիր ոչինչ չկա, եթե անձը ցանկանում է ներգրավել, ապա կներգրավի։ Ինչ վերաբերում է ցանկություն հայտնող դատապարտյալներին, շուրջ 300 անձանցից այս պայդրությամբ մեր մոնիտորինգի արդյունքները թույլ են տալիս նշել, որ 100-ն արդեն իսկ ցանկություն ունեն մասնակցելու պրոցեսին։ Բնականաբար հնդացած կլինեն այնպիսի դատապարտյալներ, ովքեր նոր կգան քրեակատարողական հիմնարկ, և կարծեմ այս թիվը պարբերաբար վերանայելու արդյունքում մենք մի օր արդեն կունենանք այնպիսի իրավիճակ, երբ որ մենք 100-ավոր արդեն իսկ ոչ բավարար կրթական ցենզ ունեցող անձիկ չեն կունենա քրեակատարողական հիմնարկում, այլ ավելի փոքր թվով անձանց հետ կսկսենք այս աշխատանքը նորից իրականացնել։ Համեցեք արձագանք ունեք։ Շնորհակալ եմ պատասխանի համար, իսկ ինչու՞մն է խնդիրը, որ դուք սահմանափակում եք ժամկետի իմաստով, որ եթե մեկ տարուց ավել ունի ժամկետ դատապարտյալը, այդ դեպքում իրավունք ունի դիմելու և ստանալու այդ կրթությունը, իսկ ի՞նչն է խանգարում, որ օրինակ թե 9-ամիս ժամկետ ունի, որ ազատվի, ցանկանում է անձը ստանալ այդ կրթությունը, եթե չի հասցնի, պայմանական ասած, ապա ազատվելուց հետո, երբ որ պատիժի կրիք ավարտի, դրանից հետո կարող է շարունակել այդ կրթությունը, ինչն է պատճառը, որ մենք չենք ցանկանում բոլորին տրամադրել այս հնարավորությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, տեսեք, ըստ էության մենք սա որոշակի չակերտավոր ասված արտոնություն է դատապարտյալների համար, որոնք գտնում են փակ հաստատությունում։ Դրանից հետո դուրս գալու պայմաններում անձը այլ պայմաններում չի կարող հավակնել, որ կարող է դասախոսական ներուժի օգտագործման հնարավորություն ունենալ, նոր հանձնել քննությունները։ Հիմնարկից դուրս գալուց հետո անձը արդեն միայնակ պետք է բոլոր կրթական պրոցեսներն ապահովի և հանձնի քննությունը։ Ես ինչպես նշեցի, այս տեսանկյունից դատապարտյալների համար պետությունը լրացուցիչ ջանք է ներդնելու, որպեսզի անձի կարողանան պատրաստվել։ Երկրորդ կարևոր խնդիրն այն է, որ ըստ էության մեր ուսումնասիրությունները թույլ են տալիս նշել, որ կես տարուց մինչև 3 տարի ժամկետով խտացված ուսումնական պլաների հետ մենք կարող ենք գործ ունենալ, հաշվի առնելով կազմակերպական բարդությունները, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը դիմելու պարագայում բյուջե հատկացնելու հետ կապված ժամանակատարությունը, սրանք ուղղակի օբյեկտիվ ժամանակային առումով անհրաժեշտ գործընթացներ են, որոնք պետք է կազմակերպեն։ Միայն դա է պատճառը, որ մենք թիրախավորել
կարոլենք մեկ տարուց ավելի ժամկետով դատապարտյալներին, որպեսզի նրանք կիսատ չթողեն ուսումնառությունը քրեակատարողական հիմնարկի պայմաններում եւ դուրս գալուց հետո ուղղակի չիմանան, թե ինչպես կարող են շարունակել լրացուցիչ դասախոսական ուժի ներգրավմամբ իրենց կրթական պրոցեսը։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, իսկ քրեակատարողական հիմնարկներում արդյոք բոլոր անհրաժեշտ գրականությունը, գրքերը, մյուս նյութերը առկա են, եթե դատապարտյալները ցանկանան իրենք իրենց ուժերով ստանալ այդ կրթությունը անկախ այս ծրագրից եւ անկախ որևէ դասախոսի կամ դասատուի ներգրավումից։ Շնորհակալություն հարցադրման համար, պարոն Արշակյան, տեսեք, այս պայդրությամբ ունենք հիմնարկներում գրադարաններ, որոնք բավական հարուստ գրականություն ունեն, բայց երբ որ մենք անդրադառնում ենք հանրակրթությանը, քանի որ հանրակրթությունը շատ սպեսիֆիկ դասախոսական ըստ էության անձնակազմի հետ գործ ունի, դասացանկերի հետ գործ ունի, ըստ էության մեր դատապարտյալներից ոչ բոլորն են, որ մոտիվացված են ինքնուրույն, այսպես ասեմ, ինքնակրթվելու ճանապարհով կարողանալ հասնել այդ պրոցեսին, եւ այստեղ նախագծի շրջանակներում կառավարության միտումն այն է, որ մենք կարողանանք լրացուցիչ օժանդակությամբ մոտիվացնել դատապարտյալներին, որպեսզի նրանք ավելի մեծ ցանկությամբ կարողանան մասնակցել այս կրթական պրոցեսին։ Իհարկե, երկրորդային արդյունք նաև, որը ես պետք է նշեմ անպայման, դա այն է, որ նաև համախառը ներքին արդյունքի տեսանկյունից սա շատ կարևոր նախաձեռնություն է, որովհետև ռեսուրս սպառողից դատապարտյալները արդեն կվերածվեն ռեսուրս արտադրողի ունենալով համապատասխան կրթություն։ Բնականաբար հանրակրթության շրջանակներում առկա դասագրքային ապարատը մենք կարողանանք ապահովել այլ նյութերը, կրթության գիտության նախարարության հետ այս հարցը եւս քննարկել ենք եւ նաեւ ֆինանսների նախարարության հետ առանձնացրել ենք այն բոլոր կարիքները, որոնք կարիք կլինի 2022 թվականին, 22 թվականին իրականացնել, կատարել գնումները, որպեսզի սեպտեմբերից մենք արդեն մեր դատապարտյալներին կարողանանք ապահովել անհրաժեշտ գույքով եւ նաեւ նյութերով։ Շնորհակալություն Տիկին Սարգսյան, միանշանակ ողջունել եմ նախաձեռնությունը, ուղղակի կխնդրեմ, որպեսզի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության հետ համագործակցությամբ համալրվեն գրադարակները, անկախ նրանից, թե այս պահին ցանկություն կա թե ոչ։ Ես նաեւ սեփական օրինակով կարող եմ ասել, որ բանակում օրինակ նման, որտեղ որ ես ծառայում էի, նման հնարավորություն չկար, եւ ես ստիպված էի լինում իմ գրքերը խնդրել, որպեսզի դրսից բերեն, որպեսզի ես կարողանամ պատրաստվել օրինակ բուհի ընդունելության քննության։ Ես կարծում եմ, որ գրքի առկայությունը եւ հատկապես ուսուցողական գրքերի առկայությունը պարտադիր է նման հիմնարկներում, եւ դատապարտյալները, կարծում եմ, իրարից օրինակ վերցնելով նաեւ կարողանան միմյանց օգնելով սովորել այն բոլոր գիտելիքները, որոնք որ իրենց հետագայում կյանքում անհրաժեշտ կլինեն։ Տիկին Սարգսյան, նաև ձեզ, քանի որ նոր եք նշանակվել, հաջողություններ եմ մաղթում և կարող եք զբաղեցնել ձեր տեղը, եթե ավելացնելու բան չունեք։ Շնորհակալ եմ շատ, պարոն Արշակյան, նախ շնորհավորանքի համար եւ երկրորդ նաեւ այս թեմային տրամադրած ուշադրության համար, որովհետեւ իրապես շատ կարեւոր է դատապարտյալների կրթության հարցը եւ մենք նաեւ պետք է նշեմ, որ պարբերաբար համալրում են գրադարանները եւ նաեւ ձեր դիտարկման հաշվառմամբ կփորձենք նաեւ այդ ասպեկտով հարստացնել գրադարանները, որպեսզի մեր դատապարտյալները ավելի շատ ինքնակրթվելու հնարավորություն ունենան։ Շնորհակալություն։